Բարև ձեզ, Հովնանյան վարժարանի շրջանավարտ 8-րդ դասարանի Հայաստան այցելության ավանդությունը սկսած է 2000 թվականին։ Շրջանը գանք արած է, ապա վեր սկսած է 2007-ին։ Վերջին 3 տարիներուն COVID-ի պատճառով դարձյալ կարելի չեղավ իրագործել այս ծրագիրը, սակայն այս տարի չանք չխնայեցինք իրագործելու։ Նախապատրաստական ծրագրավորման աշխատանքները բավական շատ էին, խումբինգը միանար մեր հիվանդաբահուհին, դիգինթակուհին, որ ամիսները ի վեր առողջապահական բոլոր պատրաստությունները հանձնարած էր, մեր հետ դարած էինք տեղորայք, պատրաստը լալու եւ առաջ կառնելու համար բոլոր տեսակի հիվանդություններուն, բարեբախտաբար հեզասա հնդացավ եւ չունեցանք նման բարակայով։ Շատ խիտ եւ ջող ծրագիր ունեինք, քանի մփան նշելու համար ասեմ, որ առիթ ունեցանք այցելելու բոլոր պատմական, կրոնական եւ մշակութային արժեք ներկայացնող վայրերը, մասնակցեցանք հայկական ցեղասպանության նվիրված չահերթին, ինչպես նաեւ ձիձեռնագապերտ այցելելով հարկանքի դուր կմատուցեցինք մեր 1.5 միլիոն սրբատասված նահատակներուն, այցելեցինք եւ ձաղգեբսակ դեղադրեցինք դերև դիգին Վահագն եւ Հասմիկ Հովնանյաններու խաչքարին Վահագնիի մեջ, մասնակցեցանք մշակութային ցերնարգներու, տեսանք Անուշ օպերան եւ Ռոմեո եւ Ժուլիետ բալեն, հյուրընկալվեցանք դերև դիգին Դիքրան եւ Շնորհի Գալթուններու բնակարանը եւ վայելեցինք գեղարվեստական հայդակիրմը։ Այցելեցինք 2 վարժարաններ եւ աշակերտները առիթ ունեցան շփվելու իրենց տարեգից երեխաներու հետ, նաեւ այցելեցինք Արցախի նահատակ զինվորներու համար պատրաստված հադուկ արվեստի ծրագրիմը եւ երեխաներուն հետ ժամանակ անցուցինք, վերջապես մեզի մեծ խանդավառություն էր, որ անագնկալ հարցազրույց ունեցանք հանրային ռադիոյեն Դիգին Անի Զեյթունցյանի հետ։ Բարև, անունս Թայիս Դերմենջի է եւ 8-րդ դասարանի աշակերտ եմ Հովնանյան վարժարանը, քադարի բիդ հաջախեմ Ֆորտլի High School։ Առաջ կուզեմ ասել, որ շատ բախտավոր ենք, որ այս տարվա ավարտական դասարանը առիթ ունեցավ Հայաստան այցելել եւ այս անգամ Հայաստանի փորձառությունս տարբեր էր, որովհետեւ ընկերներով վայելեցինք բոլոր գեղեցիկ տեսարանները եւ մասնավորապես, երբ որ մասնակցեցանք ապրիլ 24-ի չահերթին, բազմաթիվ հայերով անիշատ դպավորիչ experience մներ ինձ համար։ Իմ անունը Արեն Ալթուն է, ես Հովնանյան վարժարանի մեջ 8-րդ դասարանի աշակերտ եմ։ Ես բիդ հաջախ եմ Paramus High School, Քալդարի սեպտեմբերի մեջ։ Դպրոցի մեջ ես կսիրեմ թվափանություն ամենեն շատ։ Թվափանությունը կարևոր է, նյութ բնադիկ ես կսիրեմ եւ Հայաստանի մեջ հիմա քիչ առաջ լսեցինք այդ տեղերը, որ այցելեցինք, որ մեկը քեզ իսկապես տպավորեց, որը նորույթ էր, ասի առաջին անգամը չէ, որ թուն Հայաստան գերտած։ Առաջին կուզեմ ասել, որ այս այցելությունը Հայաստանի մեջ շատ տարբերած է ուրիշ այցելություններու մեջ։ Ես քանի անգամ այցելած էի Հայաստան անցյալ տարիներուն, բայց իրապես ընկերներուս հետ այցելելը շատ տարբեր եւ հաճելի եղած է ինձ համար եւ ինքս շատ բախտավոր կգտնեմ, որ գրծա այս առիթ ունենալ, մանավանդ որովհետեւ անցյալ քանի դժբախտաբար անցյալ քանի տարիներուն դասարանները չգրցան այս առիթ ունենալ։ Բոլորս դժվարության մատնված էինք վերջին 3 տարիները, COVID-ը գար եւ այլ խնդիրներ, դժվարություններ, բայց ուրախ եմ, որ Հովնանյան վարժարանը այդ սովորություն, որը սկսած էր տարիներ առաջ, կշարունակե եւ ինչու՞ չէ մեր հայ երիտասարդ ցերունտին գուտա այդ սնունդը, որ այդքան կարեւոր է այցելելով հայրենիքը։ Ուրեմն իմ անունս Նաթալի Բողջալյան է, 8-րդ դասարանի աշակերտ եմ Հովնանյան վարժարան, Քալդարի բիդ երթամ Ռեմփո դպրոցը եւ իմ առաջին անգամն էր Հայաստան երթալը այս տարի եւ կարծեմ շատ լավ փորձառություն մներ իր համար, բայց ամենասիրած մասը Հայաստան այցելելուն էր, երբ երապլուր քնացինք, որովհետեւ գնայինք
հարգել ամեն զոհված զինվորներուն, որ զոհվեցան դարբեր պատերազմներուն մեջ եւ քացինք հոն եւ ծաղիկ թրինք իրենց քերեզմանի վրա մոմ վարեցինք իրենց համար եւ կարծեմ շատ հուսիչ փորձառություն մներ ամենուս համար եւ կարծեմ ամեն սփյուռքահայի բարտականությունն է որ հետ Հայաստան երթա եւ այս զինվորներուն հարգե եւ իրենց հիշատակը պահե, որովհետեւ զոհվեցան, որ մեր հողերը պահենք եւ որ Հայաստանը մնա։ Չուներ Հայաստան ինչ էր։ Անունս Սևագ է, Քալդարի ես Bergen Catholic Քալդարի Bergen Catholic դպրոց բիդերտամ եւ ճիշտ էր, ասիկա առաջին այցելությունս էր Հայաստանի։ Շատ քեղեցիկ ժամանակ ունեցանք, տեսարանները շատ քեղեցիկ էր, ժողովուրդն ալ շատ ընկերնգալի էր, շատ ուրախ ժամանակ կար հուզիչ ժամանակներ կային, ապրիլ եւ շատ փախտավոր էի ապրիլ 24-ին կրցանք ծիծաղափերտ կացինք։ Ապրիլ 24-ին Հայաստան էիք։ Այո։ Եւ վերադարձաք 5 շաբթի օր Հայաստան, չէ՞, այստեղ է։ Այս 5 շաբթի։ Սևա ուրախ եմ այստեղ որ գտնվիս։ Մենք Թուֆայանդանիկի անունը միշտ կհիշենք, մեր զորավի բաբա դրեշտակներն են։ Քալդարի որ մեկ դպրոցի բիդերտաս եւ հայրենիքը ինչպես էր։ Քալդարի բիդերտամ Saturday դպրոցը եւ իմ ժամանակը Հայաստանի մեջ շատ լավ էր, քանի անգամ արդեն ելած եմ Հայաստանի մեջ, բայց այս անգամ դարբեր էր առաջ, քանի որ 10-երներովս հետն էի եւ քանի որ այս անգամ գնացինք եւ արդեն 44 օր պատերազմը Արցախի մեջ ելած էր եւ մենք գնացինք եւ տեսացինք մարդիկ որ զոհված էին այդ պատերազմի մեջ եւ կարծում եմ որ այդպես դարբեր էր եւ իրականի շատ լավ ժամանակ անցկացա իմ 10-երներս հետ Հայաստանի մեջ։ Գերես գորգսես դեսանք այդ երդասարդ զինվորները որ զոհ կացին պաշտպանելու հայրենիքը, դրամար է որ արտասահմանի մեջ ամեն երդասարդ այդքան կարևոր է մեզի համար, դրամար է որ գկրկուրանք եւ գբանչենք եւ խնդրենք եւ գբանչենք, բարը ճիշտ պետք է լա բանչենք, որ դու կար զորավոր հայալակ, որովհետեւ հայ ժողովուրդ դար զորացել միջոցով։ Շատ շնորհակալ ենք Սևան։ Next year I'll be attending the high school, Columbia Preparatory School. My interests in school are math and science. My experience in Armenia was really good. My favorite part was probably visiting the schools. I liked having the experiences with the people there and the kids. I didn't expect them to have the same interests as me and to be able to communicate with them the way I did. It was really fun to play sports with them too. We versed them in basketball and they really liked it because they don't have the opportunity to play with people in basketball all the time. Did you at any time have any language problems? You know, we have Eastern Armenia, we have Western. I know you know these things, but did you have any problem? My mom's family in LA, they speak Eastern Armenian, so I can't speak it as well as I can understand it. And I also visited my family when I was there, so I spoke with them. And the language barrier, I didn't really feel it, but it was there a little bit. And how would you like to send a message to the young generation your age in terms of going to Armenia one day, making a point of going to Armenia? This is my first time in Armenia, and I had a really good experience, and I'd like to go again. It's really worth it to go, and it's a big cultural immersion experience. I would like to go and stay in a village at some point when I return, but it's really worth it. Next year I'll be attending Bergen Catholic School. My interests are science and math. I find them very interesting. My experience in Armenia was an unforgettable experience. It was amazing. Being there with my friends on the bus, together walking, it was a truly amazing experience. What would you like to tell the teachers and the school that organized this thing? I would tell them that they did a wonderful job. They probably did a lot of work to organize and took their time out of their day to help us and meet the kids. I think it's Next year I'll be attending Horace Mann High School. Oh, hey, really? Yeah. We should it's stand in up New York. here. Thank you. That's a great honor. Very good. Congratulations. Thank you. And as for experience in Armenia, I had a really great time. It was a lot of fun going there with my class, and I just want to thank the teachers for organizing it. And what, since you are going to Horace Mann, what is your interest? What subjects interest you? As for subjects, I guess math is my favorite subject. I enjoy it a lot. And in Hovnanian, I also enjoy learning Armenian. And what is your message to other kids your age who may not have gone to Armenia but plan sometime soon, hopefully?
I think they should go. It's a great experience to go there, go to their like homeland, and we went all around. We went to Yerevan and all around Armenia. I think it'd be a really great time. Catholic high school. Thank you very much. I really like math and social studies. My experience in Armenia, it's very, the cultural difference is very heavy, but it was 100% worth it to go. I liked going to church every Sunday. I liked, in our 2 weeks there, we went to a lot of museums, so it was very worth it to learn. And if you plan to go soon, it's very worth it. And what would you like to tell kids your age, young adults, if they have never been to Armenia? If you've never been to Armenia, you should go because it's a once in a lifetime experience that you'll never forget and you'll regret if you don't go. Նախ ասեմ, որ հբարդ եմ մեր աշակերտներով, բայց առանց ծնողներուն քաչալերանքին չեմ կարծեր, որ մենք առանցին գրնայինք այսքան լավ սերունդ պատրաստել։ Շատ հբարդ եմ, որ մեր ծնողները վստահություն ունին Հովնանյան վարժարանին, մատուցած կրթության եւ իրենց զավակները ամեն օր մեզի կվստահին։ Մասնավորապես 14 օր իրենց զավակները մեզի հանձնեցին, որ դանինք է դերնիս եւ ամեն մեկ օրը իրապես հաճելի էր իրենց հետ անցնելը, որովհետեւ ինչ որ դեսան հայրենիքի մեջ շատ մեծ հետաքրքրություն ցուցաբերեցին, շատ ուրախ էին եւ կողնակ սրտով վերադարձա, որ վերջապես իրենց դարիներու սորվածները գրցան հայրենիքի մեջ իրենց մայր հողին վրա ամփոփել։ Ես իբր ծնող կլալով խոսիմ այսօր, իմ արենը քնած Հայաստան երկու շաբաթ իր տասնգերներուն հետ եւ ինձ համար շատ դպավորիչ էր, որովհետեւ դեսա, որ աս վերջին իմ դրաս 11-12 տարի է Հովնանյան վարժարանն է, աս մեողե շաբթվա մեջ տուրիստիկ բդույդի բիմբես չեր, ալավելի ամփոչ 12 տարվա ընթացքին սորվածնին գրցան իրականացնել ձևովը հոն երթալով։ Ինձ համար ամենամեծ ուրախությունը աներ, որովհետև իրապես կացին եւ ոչ գիտես surface level գսեն, surface level բդույթ մչեր, իրապես իրենք երբ որ երապոլուր կացին, իրապես սկացին սիրտերնուն մեջ անցավը, եւ որ կացին եւ վեհապարին հետ տեսնվեցան, գրցան ինքսին արդայդել եւ հասկացան կարեւորությունը այն օրվա։ So ինձ համար աներ, ամենը ուրախացնող աներ։ So I view the Armenian community, especially the Armenian American community where we are, it's almost the same if you want to use that analogy. It's like a building that we're building. And I view the Hovnanian school's role in this is building the bricks and the mortar for that. So by brick, we're building a better, more modern, more educated, more Armenian feeling community that what we're trying to also do is it's not just building anew, but building walls to protect ourselves from over assimilation. And that's what the school's function is. I would say, some of my best memories were watching. Well, Vartan, I always believe that the most important thing you can do as an Armenian in the diaspora is we all must go to Armenia. Bravo. That's number one. I think this year is especially it's special because, for the last 3 years, the world, especially the Armenians, have suffered and were very downtrodden. So, to see these kids come back and hear no negative comments, just high spirits, was for myself to see that. Of course, it's my son. To see him come back home, you're very happy to see his face, but to see him, so lively from that experience with his friends and going to Armenia, it's a good break from the last 3 years. We've suffered quite a bit. These guys are very happy, no negative response, so very heartwarming. And I would add that, whoever told you about 40 years, I would also say that 40 years ago, who would have known that we'd be going back and forth to Armenia as freely as we are still today. So I try to take it from the positive aspect of how great it is that we're still going, thanks to the school, especially the parents. I would say even more so, especially the mothers,
who really work hard to make sure that the 8th graders can go every year. So watching my grandfather listen to the radio hour back in the day in his room. Another one, speaking about how much my grandfather loved Armenia, we went during the Soviet times. I was a very young kid, and watching my grandparents, I never really saw my grandfather show my grandmother much, affection, so holding her hand, walking around in the streets of Armenia, he was very happy to go back then. And finally, I would say, in regards to all the 8 grandkids of Harry going to Hovnanian school, I really wish, as I sit here and listen to you, I thought to myself, wouldn't it be great if he could have seen all his kids going to an Armenian school? So, hats off to all the people from Nazar and all the staff for all the good work that they do at Hovnanian school. It's really terrific. I would look forward to hearing from my son every night, Armin. Not necessarily because I wanted to know what he was specifically doing. I knew what he was doing. I wanted to hear his impressions. And I was so happy to hear what his impressions were, because the first thing he said, Mom, is, "This is surreal." And I said, "What do you mean, Armin? What makes it so surreal?" He said, "To be in the motherland where everybody's speaking Armenian and all the signs are in Armenian, and to know that this is where my roots are," he said, it's surreal. And I was happy to hear that he had impressions about various things. It wasn't just about the geography, which he talked about, the beauty of Lake Sevan, but and some of the architecture, but he also mentioned the people, which was important to me, because if you're going to go back to your motherland, you have to feel a sense of connection to your people, and that he felt, and I knew that because he talked about playing basketball with the group of kids, and he referred to them as his friends. He said, "Mom, I made friends," and I thought that was special. And he had the opportunity to see some of our own family. Most importantly, he wants to return and he wants to contribute, which I think is important and necessary to maintain his Armenian identity as a diasporan. And they hear about Armenia from their Armenian teachers, thankfully, from various youth groups. They go to Armenian camp. But what does that all mean? You have to be in the homeland to understand what that means and to feel that sense of connectedness. And best of all, it happened with his friends. So I couldn't ask for more. And I think that we all have to make traveling to Armenia, a part of our lives. We can't just be diasporans who are supporting a cause. We have to feel directly connected to our motherland, so that our children understand what this means and why we're doing it and why we're supporting it. It's theory and demonstrations and classes are not enough. You have to have the experience and you have to immerse yourself in the culture.